Վեմ ռադիոկայանը հրավիրում է ձեզ հոգևոր զրույցի։ Սիրելի ունկնդիրներ, Վեմ ռադիոկայանի եթերում են արժանապատիվ Տեր Մեսրոպ Քահանա Արամյան և Արաս Արկավագ Նալչաջյանը։ Այսօրվա մեր զրույցի թեման է «Ինչպես պետք է քեզ պահես եկեղեցում»։ Օշնյա Տեր Հայր։ Աստված օշնի։ Տեր Հայր, բազմիցս առիթ է եղել լսելու, որ մարդիկ իրենց եկեղեցում պետք է պահեն այս կերպ կամ այն կերպ, ինչու առհասարակ անհրաժեշտություն է առաջանում վարքագծային որոշակի կանոնների, թե մարդ եկեղեցում իրեն պետք է պահի այս կերպ կամ այն կերպ։ Վարքագծային կանոն ամենուր է պահանջվում, ամեն մի հաստատություն ունի իր գրված կամ չգրված վարքագծային կանոնակարգը, այսինքն երբ դու որևէ տեղ ես գնում, դու պարտավոր ես հետևել որոշակի կանոնների, որոնք անհրաժեշտ են այդ հաստատության ներսում, սկսած հագնվածքից, վերջացրած քո գործողություններով և մնացած այլ բաներով, որ դու կարող ես այդտեղ իրականացնել։ Այնպես որ շատ բնական է, որ Աստծո սրբագործված տաճարում, սրբազան մի տարածքում գոյություն ունենան որոշակի վարքագծային կանոններ, և բնականաբար դու մուտք ես գործում մի տեղ, որը որ նվիրական է, նշանակում է այն ամենը, ինչ որ հատուկ է աշխարհին, հատկապես այդտեղ դրանք ունենալու են սահմանափակումներ, և դու որոշակի ձևով քեզ պետք է պահես, այսինքն այնպես, ինչպես վայել է մարդուն, որը ներկայանում է Աստծուն, կանգնած է Աստծո ներկայության առջև։ Դա շատ միանգամայն բնական է և շատ տրամաբանական։ Եթե այդպես է Տեր Հայր, ապա զանազան հաստատություններ, որոնք, ինչպես ասացիք, վարքագծային կանոններ են թելադրում այնտեղ մուտք գործողների համար, զանազան իմաստային պատճառներով է, որ թելադրում են այս կամ այն կանոնը, թե մարդ ինքը իրեն ինչպես պահի, ինչպես վարվի, ապա այդ ֆոնի վրա ինչով է առանձնահատուկ եկեղեցին, որն է այն ներքին մղիչ ուժը, ներքին իմաստը, ֆաբուլան, որը մարդուն մղում է հատկապես այնպես պահել եկեղեցում, ինչպես որ առհասարակ հորդորվում է։ Բնականաբար մենք եկեղեցի ենք մտնում խիստ որոշակի նպատակի համար, նախ պետք է հասկանալ նպատակը եկեղեցի մոտ գործելու, և այդ նպատակից ելնելով փորձել հասկանալ, թե որն է այդ մղիչ ուժը և ըստ դրա ինչպիսի վարքագիծ պետք է մարդը ունենա։ Եկեղեցի մտնելու մեկ և միակ նպատակը Աստծո հետ հաղորդակցությունն է, Աստծուն գտնելն է, նշանակում է, որ մենք փորձում ենք եկեղեցում ձեռք բերել մի բան, հասնել մի բանի, որը աշխարհում դժվար իրագործելի է, կամ մենք եկեղեցում փորձում ենք ուղղակի ամրագրել մեր մեջ որոշակի ճշմարտություններ, որոնք միգուցե մենք կյանքում փնտրում ենք, բայց վստահ ենք, որ հավաքական գիտակցությամբ այդ ամենը մենք ավելի խորը կերպով ենք բացահայտելու մեր մեջ, ըստ ավետարանական այն խոսքի, որ ասում է, ուր երկու կամ երեք հոգի հավաքված լինեն իմ անունով, այնտեղ ես նրանց մեջ եմ։ Ուրեմն մենք ավետարանական այս պատգամի իրագործման վստահ ենք, որ եկեղեցու հավաքականության մեջ, այսինքն Աստծո ժողովրդի մեջ կատարվում են որոշակի սրբազան խորհրդական կարգեր, այդտեղ առանձնահատուկ կերպով է բացվում Աստծո շնորը, Աստծո ներկայությունը, որպես Աստծո ժողովրդին տրվող առաջնորդություն, և մենք գալիս ենք այդտեղ համագործակցելու այդ շնորների հետ։ Սա իհարկե մեր առջև դնում է որոշակի պարտականություն, մինչև գալը այդ շնորները փնտրել, մինչև գալը Աստծուն փնտրել, այսինքն մենք եկեղեցի մտնում ենք ոչ թե հենց նոր որոնելու, հենց նոր փնտրելու, այլ եկեղեցին լրումն ու եզրափակումն է մեր կյանքի փնտրումի, այսինքն մենք ընդհանրապես պետք է լինենք Աստծուն փնտրողներ, դա շատ խորը պետք է աղերս ունենա մեր հոգու խորքում կատարվող աստվածպաշտության, Աստծո փնտրումի հետ։ Եվ բնականաբար այդպիսի մտադրությամբ, երբ որ մենք եկեղեցի ենք մտնում դա փնտրելու համար, ուրեմն մեր բոլոր մտքերը և խորհուրդները պետք է սևեռված լինեն դեպի այդ իրողությունը, դեպի այդ շնորհաբաշխությունները, և թե ինչպես պետք է աշխատենք այդ շնորհների հետ։ Սա և մարդու առջև դնում է ծայրագույն ուշադրության խնդիր, սա և մարդու առջև դնում է լրության խնդիր, և մարդու առջև դնում է խոնարհության խնդիր, և մարդու առջև դնում է Աստծուց անընդհատ գողանալու խնդիր, աստվածպաշտական ամեն տեսակ խնդիրներ, Աստծո ուրախանալու խնդիր, մարդկանց ուրախությամբ ապրելու,
մարդկանց մեջ աստծո պատկերը տեսնելու, որտեղ հավաքականության մեջ այս խնդիրները լրիվ այլ ձևով են իրականանում, բայց դա պետք է անպայման լինի ներանձնական աստված պաշտության արտացոլանքը, այսինքն մենք ոչ թե այդ լրությունը պետք է հասնենք եկեղեցում, ես երբ որ ասում եմ լրություն, նկատի ունեմ աստծո առջև այդ միստիկ լրությունը, զգայարանները լրել են իրենց աշխարհիկ, այսպես ասած, աղմուկից, ավետարանում, որ ասում է, երբ կամենում ես աստծուն աղոթել, մտիր քո սենյակը, փակիր քո դուռը եւ այդ դռները, պատուհանները փակելը, դա քո զգայարանների փակելն է այս աշխարհի նկատմամբ, ուրեմն ավետարանական այդ խոսքի իրագործում է, ես նկատի ունեմ, որ սա նշանակում է, որ այդ ամեն ինչ, այդ լրությունը, այդ աստծո նկատմամբ ջերմությունը, այդ ուշադրությունը, աստծով ուրախանալը, այդ ամեն ինչը մենք պետք է ունենանք մինչև եկեղեցի գալը, կամ պետք է աշխատած լինենք այդ ուղությամբ, որպեսզի եկեղեցում կատարվող այդ բացառիկ, ասենք պատարագի շնորհաբաշխությունների ժամանակ մենք կարողանանք առավելագույն արդյունքի հասնել։ Ուրեմն մարդու ներքին աստվածպաշտությունը եւ ծիսական աստվածպաշտությունը եկեղեցում կատարվող այդ իրականությունը խորը աղերսներ ունեն։ Եվ ընդհանրապես պետք է հասկանալ, որ մարդը աստծո տաճարն է։ Այդպես է նկարագրված Սուրբ գրքում։ Սուրբ գիրքը մեզ անվանում է աստծո տաճարներ, այսինքն մեզանից ամեն մեկը եկեղեցի է ինքն իր մեջ, աստծո տաճար է, եւ արտաքին տաճարի եւ մեր ներքին խորհրդական տաճարի մեջ կա շատ լուրջ փոխհարաբերություն, շատ լուրջ աղերսներ կան, եւ մեկը մյուսով անպայման լրացվում է, եւ պատահական չի, որ Նարեկացու Մատյանը հենց սկսում է աղոթքի մի զարմանալի նկարագրությամբ, որ աղոթքը մեզ ներկայանում է որպես մարդու սրտի ներքին այդ տաճարի զոհասեղանի վրա մատուցվող բանական պատարակ, եւ ասում է, որ նա ավելին է, այդ բանական պատարակը ավելին է, քան բոլոր արտաքին զոհաբերությունները։ Դերեջ, ահա դուք ինչ որ նկարագրեցիք քիչ առաջ, ամենը կապված էր մարդու ներաշխարհի հետ, մարդու ներքին հոգևոր դիրքորոշման հետ։ Եթե այդպես է, այլևս ուրեմն ո՞րն է անհրաժեշտությունը այն վարքագծային կանոնների, որոնց մասին վերհիշատակեցինք եւ որոնց մասին հաճախ հոգևորականների շուրթերից կարելի է լսել, որ եկեղեցի մտնելիս պետք է այսպես անել կամ այնպես անել, ասենք կանայք խաշորով պետք է մտնեն, տղամարդիկ գլուխները բաց, մտնելիս պետք է խաչակնքել եկեղեցի մտնելիս, այնուհետեւ եկեղեցի ներսում եւս ծնրադրել, լուր մնալ եւ այլն, այսպիսի վարքագծային կանոններ, դրանց անհրաժեշտություն ուրեմն այլևս ո՞րն է, եթե այդ ներքին առավել խորքային հոգևոր դիրքորոշումը առկա է մարդու մեջ։ Դա մեկ մյուսից բխում է, մեկը ոգին է, շունչն է, մյուսը արտաքին ձևն է, ֆորման է, այս երկուսը պետք է իրար հետ լուրջ ներդաշնակ փոխհարաբերության մեջ լինեն, առանց ներքին այդ բովանդակության, առանց շունչի արտաքին կանոնները գվերացվեն զուտ անհոգի պարտադրանքների, անիմաստ գործողությունների գվերացվեն, եւ մենք վերջնականապես խճճվենք ձևականության մեջ։ Եկեղեցին, երբ որ ասում է եկեղեցի մտնելուց պետք է խաչ անել, նաեւ բացատրում է, թե ինչ է խաչը։ Խաչի քարոզն է քեզ տալիս, դրա փիլիսոփայությունը, խաչի միջոցով քո փրկագործությունը։ Բացատրում են եկեղեցու հայրերը, որ խաչը դա նաեւ ամենակարճ աղոթքն է, և խաչը նաև ամենակարճ դավանությունն է, ուղղված ամենասուրբ երրորդությունը, և նաև խաչը կնքվելիս միշտ պետք է հիշել, թե ինչ կատարվեց խաչի վրա, իսկամ հավիտենական պատարակի խորուրդը, տիրոջ արյան հեղման խորուրդը պետք է հիշել, և եկեղեցին միշտ ուսուցանում է, որ միայն այսպես պետք է խաչակնքել, եկեղեցին երբեք չի ուսուցանում ձևական խաչակնքվել, ավելի լավ է ձևական չխաչակնքվես, քան խաչակնքվես, որտեվ դա անարգանք է խաչի խորուրդին։ Հետևաբար այդ արտաքուստ թվացող կանոնի մեջ կա շատ խորը բովանդակություն, եւ միայն այդ բովանդակությանը հետևելով պետք է անել, մյուս կողմից պետք է նաեւ նկատի ունենան, որ այդ ամենը ստեղծում է որոշակի վայելչականություն, արտաքին վայելչականություն, որը հարիր է այդ ներքին բովանդակությանը, իսկ հակառակ անդրադարձը ունի արդյոք այդ արտաքին ձևակերպումներ, արդյոք ներքին բովանդակության վրա կարողանում են ազդել։ Անպայման, որովհետեւ գիտեք, շատ հաճախ ամեն ինչ սկսում է պարզ գործողություններ կատարելու, շատ հաճախ մենք ամեն ոք կարող է սեփական փորձառությունից ասել, մենք սկսում ենք աղոթել, շատ հաճախ այդ աղոթքը առաջ չի գնում, չորություն կա, փորձում ենք օրերով, ժամերով, տարիներով, եւ հետո հանկարծ այդ աղոթքը բացվում է, նշանակում է մենք արտաքին ձևից ենք ինչ որ առումով սկսում, հետո փորձում ենք դրա մեջ դնել բովանդակություն, բովանդակություն խորանալ դրա մեջ, եթե մեզ ձև տված չլինեին,
մենք ինչպես պետք է կարողանայինք հոգեղեն իրողություններին մոտենալ, ի վերջո ամեն ինչ մեզ որոշակի սիմվոլիզմով է մատուցվում։ Տառնել է սիմվոլիզմ, բառնել է սիմվոլիզմ, խոսքնել է սիմվոլիզմ, ամեն ինչ մեզ դրա միջոցով է մատուցվում։ Եվ ի վերջո ասում է, որ ճշմարիտ վարդապետությունը, նաև հավատքի ճշմարիտ ուսուցումը լսելուց է սկսվում։ Այսինքն այդ ամեն ինչը պետք է նախ լսես, հետո այդ լսածի մասին պետք է մտածես, հետո պետք է փորձես դա իրականացնել։ Այնպես որ դրանք նաև անիմաստ ինչ-որ պարտադրանքներ չեն, դրանք հորդորական կանոններ են, որ մարդիկ իրենց ճիշտ պահեն։ Տեսեք, իհակառակին օրենքի, այսպես կարգադրական օրինապահության, ասենք տասնաբանյա օրենքի, նոր օրենքը իր կյանքի չափանիշները սահմանում է երանիներով։ Չի ասում հենց այսպես կամ հենց այսպես, ասում է երանի հոգով աղքատներին, այսինքն մեզ տալիս է ճանապարհ, ընտրություն։ Երանական մի բան է մեզ համար սահմանում, շատ բարձր չափանիշ, ոգեղեն չափանիշ, որպեսի մենք տեսնենք այդ երանին, այդ բաղձալի աստվածային վիճակը և ձգտենք դեպի դա։ Եվ նաև շատ կարևորում է նոր օրենքը մարդու կամքի ընտրության հարցը, որ մենք կամովի շարժվենք այդ ճանապարհով։ Դրա համար եկեղեցին ինքը բաց է բոլորի համար, ինքը ունի իր կանոնները, ինքը չի պարտադրում այդ կանոնները, չի պարտադրում, ուզում է, որ մարդը իր ներքին ինքնագիտակցությամբ, իր ներքին ջերմությամբ հասնի դրանց փիլիսոփայությանը, հասկանա, որ դա անհրաժեշտ է իրեն, բայց դա երբեք չդիտի որպես պարտադրանք։ Եվ միանգամայն ես համամիտ եմ, որ նաև այդ արտաքին կանոնները, այդ արտաքին ձևերը ունեն հակադարձ հոգեղեն ազդեցություններ։ Դժայց այդ ինչ որ նկարագրվեց, որ մարդ պետք է աստծո պատվիրանները պահի, մեղքից հեռու մնա, ունենա ճիշտ ներքին դիրքորոշում աստծո հանդեպ, դա ճիշտ է առհասարակ մարդկային կյանքում, անկախ դրանից մարդ այդ օրը եկեղեցի գնացել է թե չէ, թե իր տանն է կամ աշխատանքի վայրում կամ փողոցում կամ ընկերական շրջապատում կամ այլուր։ Այդ դեպքում ուրեմն հարցը առաջանում, ինչով է տարբերվում հատկապես եկեղեցում լինելը այն ամեն աստվածահաճո բաներից, ներքին դիրքորոշումներից կամ արարքներից անգամ, որոնց մասին ասված։ Նախ նորից հիշենք եկեղեցի բառի ստուգաբանությունը, որ նշանակում է էկլեզիա, որ ստուգաբանվում է որպես հավաք։ Իր ներքին իմաստով այն նշանակում է աստծո ժողովուրդ։ Նշանակում է եկեղեցին ինքը էապես աստված պաշտական առումով լրիվ այլ մակարդակ է, որտեղ այստեղ, ինչպես նաև արդեն ասացի, շատ որոշակի շնորհաբաշխություններ են գործում։ Օրինակ, պատարակի խորհուրդը չի մատուցվում տանը կամ փողոցում, Աստծո մարմնի եւ արյան խորհուրդը, որպես հավիտենական կյանքի սնունդ եւ հաղորդակցություն, կենթանի հաղորդակցություն Աստծո հետ, սահմանված է միայն Աստծո ժողովրդի համար, իսկ ժողովրդի հավաքականության մեջ յուրահատուկ սպասավորությամբ է դա կատարվում, եւ նաեւ եկեղեցու մնացած խորհուրդները։ Սա նշանակում է, որ հավատացյալը միանալով, դառնալով մասը այդ էկլեզիայի, աստծո ժողովրդի, ինքը շատ յուրահատուկ հաղորդակցություն է ունենում այդ աստվածային շնորների հետ։ Գիտեք, եթե մի փոքր ավելի ցածր մակարդակի վրա ես փորձեմ ներկայացնել, սա ամենևին համեմատության մեջ չդնելով, ապա կարելի ասել, որ գիտեք, լավ աշակերտը եւ լավ ուսուցիչը շատ կարեւոր է, որ ճիշտ դպրոցում իրար հետ հանդիպեն, ճիշտ միջավայրում իրար հետ աշխատեն։ Եվ ամեն ինչ սկսվում է հենց դպրոց հասկացողությունը սկսվում է նրանում, երբ որ հավաքված են համապատասխան շունչի կրող, համապատասխան մոտիվացիա ունեցող աշակերտներ, ստեղծված է այդ կրթության այսպես անհրաժեշտ բազան, հավաքված են այդպիսի ուսուցիչներ եւ նրանք միասին միավորվելով բարձրանում վուրակական այլ մակարդակի վրա։ Եվ այդ հավաքականության մեջ է, այդ դպրոցական ոգու մեջ է, որ իսկապես կարող է բացվել երեխան, երեխայի տաղանդը բացվել, համատվել ուրիշների հետ, միմյանցից կարող են օգտվել եւ այլն եւ այլն։ Սա շատ յուրահատուկ բան է, որը առանձնապես կարող է չկայանալ, այսինքն առանձնապես դա կարող է վերածվել ռեպետիտորության եւ ոչ ավելինին, չի կարող դառնալ ներշնչանք այդ երեխայի համար։ Այսինքն շատ խորքային բաներ կան, որոնք բացվում են միմիայն հավաքական գիտակցության մեջ։ Դրա համար շատ կարևոր է, որ երեխայի ուսումը կազմակերպվի դպրոցում, շատ կարևոր է, ոչ թե տանը, որ երեխան գնա մի միջավայր, ուր մտնի և տեսնի, որ բոլորը սովորելու բաղձանք ունեն, զգա օդի մեջ այդ սովորելու շունչը, տեսնի, որ փայլուն ուսուցիչների մի ամբողջ փաղանք եկել է իրեն սպասավորելու համար, իրեն ծառայելու համար, առաջնորդելու համար, տեսնի նաև այդ մարդկային փոխհարաբերությունների ջերմությունը։ Սա
լուրջ կուտակում էի միջայլոց, ասեմ, այնպես չի, որ հենց այնպես ստեղծվում է, գիտեք, ասենք այլ բան է դատարկ սենյակ մտնելը, այլ բան է մտնել սենյակ, որտեղ տքնաջան աշխատանք է կատարում, այդպիսի սենյակ մտնելուց դու տեսնում ես, որ արդեն սենյակի շունչն էլ է որոշակի մշակում ստացել, մթնոլորտը արդեն փոխված է, եւ դա ինչպես է արտահայտվում, ինչպես է պրոյեկտվում եկեղեցու վրա, եկեղեցու վրա դա արդեն պրոյեկտվում է իր ամենախորը իմաստով, դուք պատկերացրեք, ասենք դուք մտնում եք մի տաճար, որտեղ մարդկային շունչը, ինքնագիտակցությունը դարերով է մշակվել, դարերով այդտեղ աղոթել են, եւ այդ աղոթողները դարեր առաջ իրենց հոգեվոր ներկայությամբ այդտեղ են, իրենց բարեխոսությամբ, իրենց երկնային օգնականությամբ, եկեղեցու սուրբերը, աներևույթ զորություններ, այսինքն այդտեղ շատ լուրջ մի հոգեվոր համակարգ է աշխատում, շատ լուրջ, եւ գալով այդտեղ դու մասնակից ես դառնում իրականության մեջ ոչ միայն այդ տաճարի ներքին համակարգին, այլ համայն եկեղեցու, ընդհանրական եկեղեցու շունչին ես հաղորդակից դառնում եւ մաս ես դառնում այդ ընդհանրական եկեղեցու, եւ այդտեղ այն ամենը, ինչ որ դու ունեիր անհատապես եւ օրհնվում են եւ այլ մի նոր զարմանալի պատկաբերությամբ բացահայտ։ Երբ մարդ մտնում է եկեղեցի, անգամ եթե նման բացատրություններ չի լսել, կարծես ներքին խորունկ մի պատկառանք է զգում իր հոգում, այդպիսի մի զգացողություն է ունենում։ Պաստորեն, կարող ենք ասել, որ այդ մարդկային զգացողությունը, որ շատերիս է ծանոթ, պայմանավորված է հենց այդ հանգամանքով, որ եկեղեցին արդեն իսկ մթնոլորտը այդպիսին է այնտեղ։ Եկեղեցին եւ Աստծո կենթանի ներկայությունը երկրի վրա, երկնային եկեղեցու կենթանությունն է երկրի վրա, եւ նաեւ, գիտեք, առաքինության, մարդկային առաքինության բարձրագույն ձգտումների այդ նավահանգիստն է, խարիսխն է երկրի վրա, այդտեղ շատ մեծ կուտակում կա, մեծագույն հարստություններ, եւ մենք երբ մտնում ենք, զգում ենք այդ հարստությունը, այդ շունչը, հետո որ ասում ենք խաղաղություն, խաղաղությունը հենց այնպես չի լինում, որովհետեւ Քրիստոս իր խաղաղությունը ասում է, որ այս աշխարհից չէ, դու զգում ես, որ այդտեղ դա ուրիշ խաղաղության մասին է, ուրիշ մի բան է, որը կարող է հստակ ձևով դառնալ կյանքի առանցք, դու հստակ զգում ես, որ առանց այդ խաղաղության քո ամբողջ կյանքի ակտիվությունը ոչ մի իմաստ չունի, եւ շատ կարեւոր է, որ մարդը գա այդ կետին, կարեւոր է, որ լինեն այդ տեղերը, ուր մենք պետք է մտնենք եւ դա զգանք, այլ կերպ ասած, եկեղեցին խիստ որոշակի իրականության ներկայություն է մեր կյանքում, կենթանի ներկայություն է մեր կյանքում, եւ մենք մտնում ենք այդ կենթանի իրականության հետ հաղորդակից լինելու համար, այդտեղ հոգևոր իրողությունները լրիվ այլ համակարգային լուծումներ են ստանում, եւ շատ կարեւոր է նաեւ, գիտեք, մի այլ հանգամանք, հաճախ մենք մեր ներքին ներանձնական ապրումների մեջ կարող ենք մոլորվել, սխալվել, մարդը ընդհանրապես դյուրագայթ է եւ շատ հաճախ է սխալվում, շատ հաճախ սխալներ ենք թույլ տալիս, նույնիսկ լավ իմացած բաների մեջ ենք սխալվում, եւ եկեղեցու փորձառությունը նաեւ հնարավորություն է համեմատվելու, տեսնելու քեզ այդ առաքինության կուտակման մաքուր հայելու մեջ, հասկանալու որտեղ ես դու կանգնած քո փորձառությամբ եւ ինչ ունես դեռ անելիք։ Շատ հաճախ միևնույն ճշմարտությունը, որ դու թվում է թե շատ լավ գիտեիր, 100 անգամ կարդացել էիր, նույնիսկ ինչ որ խորը աստվածաբանական եւ փիլիսոփայական գրվածքներ էիր դրա մասին կարդացել, բայց հոգեվորականի մի պարս քարոզում դա կարող է այնպիսի հնչողություն ունենալ, որ ուղակի հողանջի քո ամբողջ էության մեջ, ու դու հանկարծ տեսնես, որ այդ պարս խոսքի միջոցով դու քեզ համար շատ ավելի մեծ բան բացահայտեցիր, քան այդքան կարդալով եւ քո անձնական պրպտումներով։ Եվ ունենալով նման հոգեվիճակ, նման ներքին դիրքորոշում, մանավանդ մտնելով նման իրականության մեջ, եւ առավել եւս եթե ունենում ենք նման ապրումներ, արդեն թերևս հասկանալի է, որ այդ ամենը նաեւ որոշակի պահվածք է թերադրում մարդուն, եւ մարդ չի անի այնպիսի բաներ, որոնք հարիշ չեն, որոնք վայել չեն այն հոգուն, որը տիրում է եկեղեցում։ Ամեն ինչ եկեղեցում ստեղծվել է մեծ խնամքով, այդ ամենը, որ մարդը գալիս եւ տեսնում է այդ զարմանահրաշ ճարտարապետությունը, մարդակենտրոն, ես կասեի, մարդանման, մարդու խորուրդը կրող ճարտարապետություն, տեսեք, այդ ճարտարապետությունն էլ մեր ներքին տաճարի արտացոլանքն է, մեր ներքին աստվածպաշտության, եւ շատ զարմանալի զգացողություն է, երբ մարդ մտնում է հայկական տաճար, իսկապես նաեւ այդ տաճարաշինության մեջ արտացոլված է Աստծո մարդեղության խորուրդը։ Մենք այդտեղ յուրահատուկ հոգի հարազատություն ենք զգում, Աստված ոչ թե դառնում է մեր համար մեզանից գերազանցապես վեր, մի անհասանելի
մի էություն իր անսահմանելի բարձունքներում, այլ հաղորդ է լինում մեզ մարդկային մերձավորությամբ։ Մենք զգում ենք Աստծո ներկայությունը շոշափելի կերպով, ռեալիստական կերպով արտացոլված երաշտությունը։ Ինչպիսի ջերմություն է դրած այդ երաշտության մեջ։ Այն սառը չէ, մոնումենտալ սառնություն չունի իր մեջ, այլ ունի աստվածպաշտության ջերմություն։ Ամեն բան, եթե մենք նայենք, շատ խորը ձևով է արտացոլված եկեղեցում, եւ գիտեք, ունեն հեղինակներ, բայց այդ ամենը կարծես հեղինակ ունենալով շատ անանձնական ու անհեղինակ է, որովհետեւ դա մի ամբողջ ժողովրդի անցած հոգեվոր ճանապարհի բյուրեղացումն է, այդ ծեսը, այդ արարողությունները, եւ դրանք շատ կարեւոր են մեր կյանքում, շատ կարեւոր։ Եվ այդ ամենի մեջ ես մի առիթով ասել եմ, մասնակցում եմ բոլորը, ամեն մեկի հոգեվոր ներդրումը, ամեն մեկի առաքինագործությունը, որ դարում էլ որ կատարված, ինքը էապես ներկա է, եւ դա իսկապես, եթե փորձենք մեկ այլ լեզվով ասել, դա իսկապես միակ այդ համազգային ծրագիրն է կամ պրոյեկտն է, որ ժողովուրդը դարերի ընթացքում իրագործում է Աստծո ներկայության առջև, եւ դու մասնակից ես դառնում դրա։ Որ եկեղեցին աղոթքի տուն է, Աստծո տունն է, Աստծո տաճարը, եւ հետեւաբար աստվածակենտրոն է, դա կարծեմ թե հանրահայտ ճշմարտություն է եւ ամենքին հայտնի, բայց որ նաեւ մարդակենտրոն է եկեղեցին, արդյոք դա չի նշանակում, թե ուրեմն եկեղեցին քրիստոսակենտրոն է, քանի որ Քրիստոս Աստված է եւ մարդ։ Անշուշտ, եւ եկեղեցին հենց ինքը Քրիստոսի խորհրդական մարմինն է, այդպես է նկարագրված, եւ մենք մեր աստվածպաշտությամբ, մեր մաքրությամբ եւ սրբությամբ կարող ենք մաս դառնալ այդ մարմնի, կոչված ենք դառնալու, կոչված ենք լինելու կենթանի քարերը այդ աստվածային շինության։ Շնորհակալություն Տեր Հայր, դու լդվեք սրանով եզրափակել մեր այսօրվա զրույցը, ինչպես պետք է քեզ պահես եկեղեցում թեմայով։ Սիրելի ունկնդիրներ, իմ զրուցակիցն էր արժանապատիվ Տեր Մեսրոպ Քահանա Արամյանը։ Օշնյա Տեր Հայր, Աստված օշնի։Հոգևոր զրույցներ հաղորդաշարի հերթական հաղորդումը վարեց Արաս Սարգսակյան Նալչաջյանը։